Տիկին Ռոզան Տանբակում աշխատելիս է եղել, երբ ադրբեջանական կողմը կրակեբացել Արցախի Կարմիր շուկա եւ Թաղավարտ գյուղերի ուղությամբ։ Հակառակորդը նաեւ Ալավերդյանների տունն է թիրախավորել։ Երեք գնդակ դիպչել է պատին, մեկը ննջասենյակի պատուհանին։ Լսալուն վեր պատուհանը կոտրվալա։ Եկալուն բիդի պատուհանը տեսալ արդեն կոտրած, արդեն կրակոցները իլել չի այդ մոմենտը։ Բարեբախտաբար կրակոցների պահին տանը մարդ չի եղել։ Մայրը փոքրիկ Կարինեին տարել էր զբոսնելու, չնայած սովորաբար այդ ժամին է քնում աղջնակը։ Մոտ 3 ժամ անց հակառակորդը կրկին կրակել է բնակավայրերի եւ պաշտպանության բանակի դիրքերի ուղությամբ։ 11:30-ից էլի էլ էլա կրակոցներ, բայց դե բնակելի տան չի կապել, չենք տեսել։ Միջադեպի հետ կապված տեղեկացվել են Արցախի իրավապահ մարմիններն ու ռուս խաղաղապահները։ Մհեր Ալավերդյանի խոսքով հակառակորդի սադրանքները չեն կարող տրամադրություն փոխել թաղավարտում։ Ոչ մի բան էլ իմ մոտ չի փոխվել, որովհետև մեր գնալու տեղ չունենք, ես մինչև կյանքիս վերջը մենք կմնանք այստեղ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը հայտարարել է, խաղաղ բնակավայրերի հարևանությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերն անմիջական եւ իրական սպառնալիք են հանդիսանում Արցախի ժողովրդի կյանքի, առողջության եւ այլ կենսական իրավունքների համար։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Լուրեր, Արցախ։